ես նորից նշեցի այն հանգամանքները, որտեղ անհերքին չէ, այդպես չի, լավ էլ բանակցել ենք, ասեմ, Գեղամ Նազարյանը իմ մոտ մի քանի օր առաջ եղել է, եւ ինքը պարոն Նազարյան ինձ վստահեցրել է, որ ով, բայց ինքը չի կարա չմասնակցի, ինքը զավակ է կորցրել, ես այսօր այդպես էլ չհասկացա պարոն Նազարյանը ինչ էր ասում, մասնակցում է, չի մասնակցում, ես շատ եմ ուզում Գեղամ Նազարյանը մասնակցի, Գեղամ Նազարյանը ինքը շատ շատ է ուզում, ով չթողեց, հիմա մարտի 1-ին իհարկե Նիկոյանի հանձնաժողովին ընդդիմությունը չմասնակցեց, որտեղ ընդդիմությունը փողոցում էր. Ազգային ժողովում չկար, ազգային ժողովի լեգիտիմությունը շատ կասկածելի էր. Բայց ընդդիմությունը անմիջապես միջազգային կառույցների առաջարկին կողմ եղավ, և երկու իր փորձագետներին, ինձ և Տիկին Սաֆարյանին, գործողեց այդ հանձնաժողով, արդյունքը իշխանության համար աղետալի էր, և մեր ժողովրդի համար բացահայտման տեսանկյունից շատ արգասապ էր. Այնուամենայնիվ Քրիստինեն ինչու չի ստորագրել, ինչու Քրիստինեն, որ հանդիպեք, կհարցնեք, չգիտեմ։ Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Լրություն հարգելի լրագրողներ, Պարոն Քոչարյան, ձեր հանձնաժողովը դեռ չի սկսել աշխատանքը, բայց արդեն կա կարծիք, ավելի շատ կա անվստահություն ձեր հանձնաժողովի նկատմամբ, ասում է այս իշխանությունը, որը կապ չուներ 44-օրյա պատերազմի հետ, հանձնաժողով ձևավորեց ու հանրությանը ոչինչ չներկայացրեց, ոչ մի բացահայտում, այն միֆերը, այն տեղեկությունները, որ շրջանառվել էին այս տարիների ընթացքում, դրանց պատասխան չեղավ, հիմա ասում են այս պատերազմը ձեր իշխանության օրոք է եղել, ինչ եք բացահայտելու և ոչ եք բացահայտել ոչինչ ձեր հետ կապ չունեցող պատերազմի կապված։ Նախորդ, եզրակացությունը, դուք իմ տեսակետը շատ լավ գիտեք, որ ես միշտ ուզել եմ, որ եզրակացությունը հասալին լինի մեր հասարակությանը ամբողջ ծավալը, ճիշտ է դա, ճիշտ է, չէ՞, հիմա ազգային ժողովի պատգամավորները նաև ընդդիմության ներկայացրին, ունեցան հնարավորություն փակ նիստում, մանրամասն ես ներկայացրել եմ, բայց դա բավարար չի, ճիշտ է, զեկույցը կա, ճիշտ է, հիմա զեկույցը դրված առաջի բաժնում, ուզում հասկանամ, մեզ մեղադրող ընդդիմությունը ինչի չի կարդում, ես ասեցի, 3 հոգի են գնացել, ես ճշտել եմ առաջի բաժնից, Արծվիկ Մինասյան, Տիգրան Աբրամյան և Գեղամ Մանուկյան, բայց ձայնագրությունները ոչ մեկի չի նայել, ժամանակ չունեն, գիտեք ինչ, քաղաքական ֆրակցիան կամաց-կամաց վերացվում մունատների ֆրակցիայի, մունատներով բան դուրս չի գա, աշխատանքով դիլնի, հիմա այսպես միջև նիստը սկսել է մեր ռևանշի ձգտող գործընկերները ինչ էին ասում, բա այն ՊՆ-ի աշխատանքային քննարկում երբ ճանենք, բայց դուք սկի ամենակարևոր հարցին չմոտեցաք, այդ աշխատանքային քննարկումը ձեր ինչին էր պետք, անելու ենք, բաժաված է հենց առաջերտին իրանց, հիմա ասում ենք, ասում են, թող ասեն, բայց ես գլուխս կախելու որևէ շարժալիք չունեմ, որտեղ այն աշխատանքը, որ ազգային ժողովում արվեց քնի չազդարը, դա բացառիկ էր, ես այդ բառը այդքան չեմ սիրում, բայց ինքը իր բնույթով բացառիկ էր, որտեղ այդ ծավալի աշխատանք, այդքան նյութ էր, ծանոթանալ և ունենալ փաստարկված եզրակացություն, որը չի կարդացվում այսօր անդիմության կողմից, օրինակ Լուսավորն ու Բարգավաճը ոչ միայն կարդացել էին, իրենք նաև հատուկ կարծիքներ էին ուղարկել զեկույցի մեջ, բա 3 հոգի, բայց մենք չկարդակ, չնայեք տեսագրությունը, Սերյան Օհանյանը ինչ հարցեր էին տալի և ինչ պատասխաններ տալի, որպես նախարարի, Սերժ Սարգսյանը հետաքրքիր չէ մարդկանց, բայց 5 ժամ, բոլորն ասում էին պարոն Սարգսյանը ինչ էր անում, հարցերի էր պատասխանում, բայց մա ունեք հնարավորություն ծանոթանալու, ինչի չեք ծանոթանում, կարող անդեղ շատ հետաքրքիր բացահայտումներ կան, կարող նույնիսկ մենք ժամանակի առումով չհասցրեցինք ամբողջ ծավալը ներառենք, դա էլ կար, բայց այն ինչ որ ներառել ենք, դա եղել է փաստարկված և անկեղծ, պարոն Կիրակոսյան, հիմա ասում են, թող հիմնավորեն, տեսեք ինչ են ասում, իրանց գրությունն է, այս ինչ տեքստ է, քաղաքական տեքստ է, դրա համար գրություն է ուղարկել մեր գործընկերներին, որպես իրենք ասեն, վերջին իրենք որպես պատգամավոր շարժում ենք քաղաքական պարտադրանքով, թե իրենց խղճով, բայց պարզվեց այսօր 4-ին առանձին հարցը տվեցի, խիղճը չգիտեմ որտեղ էր կորել, գոնե թողեին պարոն Նազարյանը մասնակցի, Արթուր Ղազենյանը անհետացել է, թող մյուս երկուսը չգիտեին ոնց բան անեն, բայց ես շատ կուզեի, որպեսզի իրենք գոնե հնարավորություն տային պարոն Նազարյանին որպես զավակ կորցրած մասնակցել, նաև որպես ծնող ու ընդդիմության ներկայացուցիչ։ Շնորհակալ եմ։